mein Rebbe an Hangist, Nechwatz, Wunzasse, Miranz, Massim, Bolor, Serunikes, Aschkaros, Minzerwatz, Menkel, Nechwatz, Spassorakam, Vichakam, Esor, Lav, Gortzkele, Enor, Chigidem, Wunzasse, Wor, mit Hanzura, Horer, Chengunen. La Minchev, Arroros, De Yerevi, Huysanang, Verev, Վալի հաջող մի գործ էր նիսիս էլդի չի ինչաց։ Ձեր որդին պատերազների ընթացքում։ Մեր որդին իմ որդին ասելու խոսք չունեմ, որ ինչքան երևի 25-30 տարեկանից մինչև սոր հայրենակ ոնց ասաց հանձնված, թե ինչքան գյուղիցը հրովհաց են տխել, թե ինչքան արաղա գինյալրի դաշտերնատարը ժղուրդ հասարակության համար նվիրված, մեկ էլ եկել աստեղ այդ գործը ձեռը գալը, անընդհատ ես ընդեղ անհանգիստ, ինքը գնացել ա պտտվել, որտեղ Ղարաբաղա այստեղ այնտեղ ա, նոր եկել հասել, նոր հասել, որ սլամատ եկել։ Ձեր հողի մասին, ձեր հայրենիքի մասին, ձեր տավուշ աշխարհի մասով, եթե խոսակցությունը լինում, որ կարող է հանձնեն Ադրբեջանին, ինչ եք մտածում, կարող է պատերազմ լինել։ Շատ վատ դրության մեջ, գյուղումն էլ այնքան երիտասարդությունը չի մնում, բոլորը ցրված, հասակով մարդիկ են, կեսա 90 տարեկանը, համարյա գյուղի մեծն եմ, մեր հոգոք ենք տնց, դե անհանգիստ գյուղերը մնացել ա անվարել, անցանել, նոր անցած տարվանից մինչև հիմի մի քիչ հույս են անում, գործ են անում, աշխատում են իրանց հողի վրա, որ հետ կգան։ Դուք մնալու եք մինչև վերջ։ Մինչև իմ են վերջի շունչը մնալու եմ ընդեղ։